Հերացի թիվ 1 հիվանդանոցային համալիրի լաբորատորի ախտորոշիչ կենտրոնը աշխատում է առաջի հիվանդանոցի ստեղծման հենց առաջի օրվանից։ Բաժնում գործում են հետևյալ ենթաբաժինները, դրանք են կենսաքիմիական հետազոտությունների բաժին, կլինիկական հետազոտությունները, մանրէաբանական և իմուն-շճաբանական։ Հետազոտությունները կատարվում են բոլոր տարիքային խմբերի համար և համապատասխանում են բոլոր ստանդարտներին, որոնց պետք կլինիկայի բժիշկներին անհրաժեշտ է ճիշտ դիագնոզել և բուժելու համար։ Ակտորները վերապատրաստվում են և անթադ կապի մեջ են թե տեղական կրթական համակարգի հետ, թե արտերկրի բոլոր կրթական ծրագրերի մեջ մասնակցում են։ Լինելով համասահմանական հիվանդանոցի կլինիկա, մենք պարբերաբար մասնակցում ենք գիտական ծրագրերին, մասնակցում ենք և հիմա էլ շատ հետաքրքիր պրոյեկտների մեջ կանք, այսինքն ապահովում ենք գիտական, մեր համասանի գիտական լաբորատոր մասը, նաև բաժինը հանդիսանում է կլինիկական լաբորատոր դիագնոստիկա ամբիոնի կրթական բազան, որտեղ իրենց պրակտիկ աշխատանքները անցնում են օրդինատորները և Հերացի քոլեջի ուսանողները։ 2017 թվականին ելնելով հիվանդանոցի կլինիկայի անհրաժեշտությունից ստեղծվեց արյունաբանական կետը, որը ապահովում է համասարանական հիվանդանոցների արյան պաշարը։ Անհրաժեշտության դեպքում, տեղակայվելով քաղաքի կենտրոնում, անհրաժեշտության դեպքում և ապահովում ենք նաև այլ բուժ հաստատությունների պահանջը։ 2019 թվականից լաբորատորի ախտորոշիչ կենտրոնի հետազոտությունները մասնակցում են արտաքին վերահսկման ծրագրերին, որի համար մասնակցության համար և համապատասխանելու համար մենք ստանում ենք անթադ հավաստագրեր։ Ստացել ենք 19, 20 և 21 թվականի մասնակցության համար։ Պլանավորում ենք նաև մասնակցել հիպատիտների, իմունոլոգիական հետազոտությունների վերահսկման ծրագրերի մեջ։ Նշեմ, որ գնային շատ մատչելի է, որտև առաջնայինը մեր մոտ դրվում է պացիենտների, հիվանդների հարմարավետության վրա։ Խոսքս եզրափակեմ մեկ ցանկությունով, եղեք առողջ։